Բարև ցերելի աշակերտ, ես Գարիկ Ծատրյանն եմ եւ այսօրվա մեր թեման նվիրված է հայկական հարցի միջազգայնացմանը։ Ինչպես գիտեք, նախորդ թեման վերաբերում էր ռուս-թուրքական 1877-1878 թվականների ռուս-թուրքական պատերազմին եւ պատերազմից հետո անհրաժեշտ էր կնքել հաշտության պայմանագիր։ Հաշտության պայմանագիրը կնքվեց 1878 թվականի փետրվարի 19-ին։ -19, Կոստանդնոպոլսից ոչ հեռու գտնվող փոքրիկ ծովափնյա քաղաքում Սան Ստեֆանոյում հայազգի մեծահարուստ Արաքել Դադյանի ամառանոցում ինչպես միշտ ռուսական կայսրությունը ղերադասեց իր դիրքերը ամրապանդել եվրոպական տարածքերում, քան կովկասում, քանզի նրան գտնում էին, որ կովկասի տարածքները բարենպաստ չեն շարգացման համար։ Սան Ստեֆանոյի պայմանագրի համաձայն Ովկասյան հպատացում ռուսական կայսրությանն անցնում էին հետևյալ տարածքները՝ Արդահանը, Կարսը, Կաղզվանը, Ալաշկերտը, Բայազետը եւ Օրթին։ Իսկ Երզրումի եւ Բասենի գավառները վերադարձում էին Օսմանյան կայսրությանը։ Սան Ստեփանոյի պայմանագրով նաեւ արծածում էր հայկական հարցը, որը արևելյան հարցի բաղկացուցիչ մասն էր, ինչը նաեւ մեծ հույս արտնացրեց հայերի մոտ որ կը լուծվի հայկական հարցը։ Հայկական հարցը Հայաստանի անկախության կամ ինքնավարության մասին էր։ Սան Ստեֆանոյի պայմանագրի մի քանի հոդվածներ առնչվեցին հայկական հարցին։ Առաջին հոդվածը 16-րդ հոդվածներ, որի համաձայն թուրքական կառավարությունը, այսինքն բարձր դուրը, պարտավորվում էր արևմտյան Հայաստանում ռուսների գրաված եւ հետագայում Օսմանյան կայսրությանը վերադարձող տարածքերում պահպանել հայերի անվտանգությունը չերկեզներից եւ քրդերից հետաքրքիր է այն փաստը որ թուրքերը չէին նշում իրենց միայն նշում էին քրդերին եւ չերկեզներին պայմանագրի հաջորդ հոդվածով 25-րդ հոդվածով իրավունք էր տրվում ռուսական զորքին 6 ամիս ժամանակա հատվածով մնալ գ라վյալ տարածքներում պայմանագրի հաջորդ 27-րդ հոդվածով թուրքական կառավարությունը պարտավորվում էր չհալածել այն քրիստոնյաներին Ովքեր ապատրիատիզմի ժամանակ աջակցել էին ռուսական զորաբանակներին։ Սան Ստեփանոյի պայմանագրի դրական կողմերը նրանք էին, որ Հայաստանի զգալի մասը անցնում էր ռուսական կայսրության տիրապետության տակ։ Առաջին անգամ օկտագորցներ Հայաստան բարը, եւ հայկական հարցը դառնալով միջազգային հարց, նոր լիցքեր հաղորդում հայ ազատագրական շարժմանը։ Սակայն ռուս-թուրքական պայմանագրից դժգոհ մնացին եվրոպական երկրները, հատկապես Ավստրո-Հունգարիան և Մեծ Բրիտանիան։ Տեսնելով Ռուսաստանի դիրքերի ամրապնդումը Բալկաններում և Կովկասում, նրանք դեմ դուրս եկան Սան Ստեֆանոյի պայմանագրին և ստիպեցին Ռուսաստանին, որպեսի հրաավիրեն Վեհաժովով և վերանաեն Սան Ստեֆանոյի պայմանագրի հոդվածները։ Վեհաժովի կազմակերպման ռեկավարությունը իժ վրա վերցրեց Գերմանիայի կանսլեր Օտտո Բիսմարկը նա այստեղ պետք է հանդես գար ազնիվ մակլերի կամ խաղավարի դերում սակայն այնու ամենայնիվ այն Գերմանիանել հետապնդում էր իշխаերը հայկական հարցի միջազգայնացումը աշխուզություն ծրեց հայկական շրջանակերում հայերը նույնիսկ մտածում էին հայաստանի ինքնավարության կամ անկախության մասին սուլտանը նույնիսկ ինք հառաճարկեց որովհետեւ հայերը պատվիրակություն կազմեն եւ ուղարկեն եվրոպա Այդ ամենը նպատակ ուներ վերահսկելու հայերի գործողությունները։ Հայկական Պաշտվիրակության ղեկավար նշանակվեց հայ իրականության մեջ հայտնի եւ հայերի կողմից ծիրված Մկրտիչ Խրիմյանը կամ Խրիմյան Հայրիկը։ Խրիմյան Հայրիկի հետ հայկական Պաշտվիրակության կազմում եվրոպամեքնեցին Մինաս Չերազը, Խորեն Նարբեը, Ստեփան Փափազյանը։ Հայ Պաշտվիրակները եղան եվրոպական շատ երկրներում, հատկապես Ռուսաստանում, Ֆրանսիայում, Մեծ Բրիտանիայում։ Շատ վարերerum նրանց հուսադրող պատասխաններ տվեցին եւ խոստացան աջակցել։ Նույնիսկ Մեծ Բրիտանիայում Ջեյնս Բրայսի հայասիրական ուժերը հանրահավաք կազմակերպեցին Լոնդոնում՝ ի պաշտանություն հայերի իրավունքների։ Սակայն Մեծ Բրիտանիայի կառավարությունը արդեն ուներ իր նախանշած պլանները։ Եվ 1878 թվականի մայիսի 18-ին կընկվեց ռուս-անգլիական համաձայնագիր, որի համաձայն Ռուսաստանը պետք է Օսմանյան կայսրությանը վերադարձներ Ալաշկերտն ու Բայազետը։ Մեկ առանձին համաձայնագիր կնկվեց Թուրքիայի հետ 1878 թվականի մայիսի 25-ին։ Մեծ Բրիտանիան ստանալով Կիปรոսը զին խոստացավ Բեռլինի վեհաժողովում աջակցել Օսմանյան կայսրությանը։ Բեռլինի վեհաժողովը սկսվեց 1878 թվականի հունիսի 1-ին և ավարտվեց 1878 թվականի հուլիսի 1-ին։ Վեհաժողովին մասնակցում էին եվրոպական 6 հզոր տերություններ։ Հայկական պատվիրակությունը այդտեղ էլ թույլ չտվեցին մասնակցել Բեռլինի վեհաժողովին, և հայկական հարցը լուծվեց առանց հայերի։ Բեռլինի վեհաժողովում Սան Ստեփանոյի պայմանագրի 16-րդ հոդվածը տարcial 61-րդ հոդված։ Բարեփոխումների իրականացման վերահսկողությունը՝ ի տարբերություն նախքին պայմանագրի, որ դրվում էր միայն Ռուսաստանի վրա, այսուհետ դրվելու է վեց ղերհզոր տերությունների վրա։ Ռուսաստանը պետք է անհապաղ դուրս բերեր իր զորքերը գրավյալ տարածքներից։ Պայմանագրից նաև հանված Հայաստան բառը եւ մնաց հայաբնակ մարզեր բարակապակցությունը։ Օսմանյան կայսրությունը վերադարձրեց նաև Ալաշկերտն ու Վայազեթը։ Այս պիսով հայկական հարցի լուծման համար Բերլինի վեհաժովը գնաց մի քանի քայլ ավելի յետ։ Ռուսաստանին Օսմանյան կայսրությունից անցան միայն Կարս գավառը շրջակա գավառներով։ Կարս Բերթախաղակը շուտով դարձալ նորաստեղ Կարսի մարզի կենտրոնը, որի մեջ մտան Կարսի, Օթի, Արդահանի եւ Կաղզվանի գավառները։ Երբ Խրիմյան Հայրիկին ընդրում էին հայկական ռազմիրակության ղեկավար, եւ նրան հարցրեցին թե ի՞նչ լեզվն է պետք է խոսի Բեռլինի Վեհաժոգով, եւ չգիտի որևից է ուտալեզու, նա պատասխանեց որ կխոսի լացի լեզվով։ Հայտնվելով Բեռլինի Վեհաժոգովում Խրիմյան Հայրիկը հասկացավ, որ լացի լեզու հասկացություն գոյություն ունի։ Բեռլինի Վեհաժոգովը նա նմանացրեց հարիսայի ճաշկերույթի, որտեղ Աստ մարտիչ Խրեմյանի բոլորը գալիս էին իրենց երկաթե ሸրեփներով եւ տանում իրենց բաժինը իսկ հայերի ሸրեփը թխտից էր եւ նրա թխտե ሸրեփը հայիսայի մեջ հալվեց ու գնաց ու հայերին ոչինչ բաժին չհասավ Խրեմյան հայերի կ վերադառնալով Բեռլինի վեհաժովից հետագայում այսպես է գրում հայ ազգին Ձեր բարեկամաց եւ ազգականաց իբրև Պարկեվ 1-1 զենք տարեկ <ZENK> զենք առեք եւ դարձյալ զենք։ Ժողովուրդ ամենեն առաջ քո ազատության հույսը քո վրա դիր, քո քին ու բասկին ուշտուր։ Դե ի՞նչ, ամփոփելով դասը, մենք այսօր սովորեցինք հայկական հartsի միջազգայնացումը։ Ծանոթացանք Սան Ստեփանոյի պայմանագրին եւ Բերլինի ՎՀ ժողովին։ Հասկացանք, որ միայն ու միայն պետք է երկwidehat շերեփով կրթենք, որպէսի կարողանանք հաղթել։ Իսկ այսօրվա դասն այսքանն էր։ Դե ի՞նչ, կհանդիպենք